Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բարև ձեզ, բարի երեկո։ Ձեր հետ Լիկար եւ Բոնին են Շանթի եթերում, դա նշանակում է, որ դուք դիտում եք Քաղցր շաբաթ հաղորդումը։ Ստեղ մենք ուրեմն անում ենք, գիտեք ինչ էր, աթոռ ենք նորոգում, դիվան ենք նորոգում, մենք ստեղ կենդանիներ ենք բուժում։ Չէ, լավ, հիմա ճիշտ ասա, ինչեր ենք անում մենք ստեղ։ Բոլորը գիտեն ինչ ենք անում մենք։ Բոլորը, կարող է մարդ մեկը առաջին անգամ է տեսնում մեզ իրար հետ։ Հա, ողջույն, եթե դուք առաջին անգամ եք դիտում մեր հաղորդումը, ապա ես եւ Բոնին թխում ենք։ Ես սովորում եմ Բոնիի մոտ թխել, իսկ Բոնին ինձ մոտ սովորում է մարդու արվեստ։ Ոնց թե մարդու արվեստ, այսինքն ես մարդու արվեստից տեղյակ Բաներ ասեցի էլի։ Հա, վիրավորում է։ Չէ, ինչ վիրավորվողն ես։ Բա, ասենք վիրավորական բան ասեց։ Ինչի։ Հա, տենց։ Ես օրինակ ամբողջ իմ կյանքում կուզենամ ունենամ վարպետ, որ մարդու արվեստ սովորեմ, ինչքան էլ մարդ լինեմ։ Բայց նա ինչի բայց։ Դա նորմալ է, ամբողջ կյանքում պիտի սովորես։ Մարդը կարա միշտ սովորի ուրիշ մարդկանցից, պետք չէ մարդուն մի հոգի, որ իրան սովորացնի։ Ոչ, յուրաքանչյուր մարդ պիտի Մարդը կյանքում Կին, լռիր։ Այսօր սպանելու եմ Բոնին։ Շատ-շատ մարդիկ ինձ խնդրել են, որ ես քեզ եթերով տպեմ։ Սևը տամ։ Սոյով ինձ թվաց ուրիշ բան, ասում սիրել։ Այնպես որ շուտով սպասեք, մինչև Բոնի կարմիրը տամ։ Գնացինք։ Ինչ ենք թխելու մենք այսօր։ Այսօր թխելու ենք bounty, քո սիրած կոնֆետի տորթը։ Այո։ Գովազդեր։ Իմ անունից պես է համել։ Ինչի՞։ Բոնի։ Այո, Բոնի bounty։ Օ, bounty ենք թխում։ Bounty։ Դե գնացինք, սկսեցինք։ Ինչ ա մեզ պետք դրա համար։ Ամեն ինչ։ Ուրա։ Գնա բեր։ Չեմ բերի։ Գնա բեր։ Ոչ, ես քո շունիկը չեմ։ Ամեն ինչ էստեղ է, բերված է։ Արի, ես անգամ ես անեմ։ Արի։ Բայց եթե շուրտամ, մեղավոր Իմ ձեռքերը կպցրել են, նայ։ Արդեն շուրտվեց։ Ահա։ Ինձ այսօր եթերից առաջ ասել են ձեռքերդ կպահես, ոչ մի բան չանես, ամեն ինչ պիտի անի Բոնին, քանի որ Բոնին ուզում է տիրել այս հաղորդմանը եւ վարել միայնակ։ Դա կատակ։ Առանց ինձ։ Ես առանց քեզ այս հաղորդման մեջ ոչ։ Անցյալ հաղորդման սկիզբը նայեք, YouTube-ով կարող եք դիտել այս հաղորդումը եւ կտեսնեք, որ նա արդեն գնացել է վերևներ եւ ասել է Լիկային հանեք։ Այո։ Բայց ես հասկացա, որ այս հաղորդման մեջ ես առանց քեզ ոչ մեկն եմ։ Շնորհակալություն։ Նենց որ Անեմ ձեռքերս։ Այո։ Ազատում եմ ես քեզ։ Ազատեցի։ Ասես, բաս, ահա։ Ահա։ Սկսեցինք։ Ինչ ենք անում։ Սկսեցինք։ Հա, սկսեցինք, բայց ինչ ենք անում։ Էսի bouncy, էսի bouncy, արի bouncy։ Հա, bouncy։ Բոնցիա կամ էլ։ Երևի։ Կլինի բոնցիա։ Բոնցիա, չէ, դե տոտա եմ։ Բոնցիա, բոնցիա։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Մեզ ինչ է պետք բոնցիի համար։ Մեզ բոնցիի համար ուշադիր նայում ես։ Ինչ Շաքարավազ։ Շաքարավազ։ Կարագ, ալյուր, կակաո։ Սախամորնը։ Սախամորի համար է։ Հա։ Նա, ինչ է դա։ Կոկոսի փոշի։ Քե։ Ձուկ։ Ապրես։ Կոկոսի քերուկ։ Կոկոսի։ Կոկոսի քերուկ։ Չինացի է, չինական հաղորդում է դառնում։ Չէ, այն հնդիկներն են, որ անգլերեն են, է սովորացնում։ Որ չինական է։ Կոկոսի քերուկ։ Շաքարավազ։ Կկատ։ Կատա, սլիվկի։ Ահա։ Սերուցք։ Սերուցք։ Կակաո։ Ջնարակ։ Բայց դա ինչ չինարեն է դառնում։ Կակաո։ Կոկոսի քերուկ։ Խտացկով։ Կերակ։ Կերակ, քյավառ դառավ։ Չինացի քյավառ։ Քյավառցի։ Չինացի քյավառցի։ Կոկոսի քերուկ, կակաո, կերակ։ Խտացված կաթ։ Եվ կաթ։ Կաթ։ Ճշտ կաթ։ Չէ, կաթ չի սա։ Սա էլ աս։ Սլիվկի։ Կաթ է։ Կաթ։ Կաթ։ Ուրեմն, ձուն կոտրում ենք ստեղ։ Ես հերթականությունը ասեմ, որովհետև Բոնին ընթացքում խառնելու է բոլորիս։ Շփոթացնելու եմ, այո։ Շփոթացնելու է, ինչ ենք անում, ձուն։ Ձուն։ Բնականաբար միշտ ձուն շաքարավազի հետ ենք, չէ՞, հարում։ Այո։ Ճիշտ ես, բոլորս գիտենք։ Եվ երբ որ հասնում ենք շաքարավազին, սա ինձ համար օրենք է, ոնց ուզում եք, ուզում եք այդպես արեք, ուզում եք այդպես մի արեք։ Օգտագործում ենք վանիլ աղ, այդ կարևոր է։ Ես միանգամից շաքարավազի մեջ կլցնեմ եւ աղը, եւ վանիլը։ Մինչեւ դու այդքան ձու կոտրես, ես 55 հատ գործողություն կանեմ։ Ոնց թե 55 հատ գործողություն կանեմ։ Ումս ասես ես դանդաղ եմ։ Հա, ես ամեն մի վանիլի հատիկը հաշվեցի, քանի հա։ Մի քիչ կլեփ։ Էդ դու կուտես ոչինչ։ Ես կհանեմ մեջից, դանակ։ Ինչ դանակ։ Ուրա։ Հենա, ուրա, տուր, կորավ, տուր։ Հեզա։ Բռնի։ Այսօր Բոնին չինացի է հաստատ։ Չէ, չէ, ճապոնացիներն են այտենց կոպիտ։ Հա, ճիշտ ես։ Օգնություն էր դա։ Ի՞նչն էր օգնություն։ Բրթեցի շաքարավազով, հրե, ինչ ես անում, օգնեցի։ Էս Դնում եմ խառնեմ։ Դե դիր խառնի, դու ես ուտել, կալցի ա, ոչինչ կուտես։ Էլ չի կարա հանեի մեջից, շաքարավազը լցվեցիր վրեն։ Հարում ենք։ Դու շաքարավազ, որից հետո կավելացնենք կամաց-կամաց, մանր-մանր կտրատած սենյակային ջերմաստիճանի, ինչ ես արել։ Սկսեց վրեն։ Ինչ ա։ Յախ։ Յախ։ Ես լքում եմ այս հաղորդումը։ Դու ստեղ։ Հա։ Բասի։ Դու արել ես, դու էլ մաքրի։ Ինչ զզվելով ա քշում, դու ստեղ։ Էլ չաշխատես այդպես փնթի։ Աղջիկ ջան, ձու է ջարդվել, ինչ անեմ ես։ Չեն ջարդում աշխարհով։ Ուրեմն դու ջարդել, որ ամբողջ Բաբիլոնը ձու դառնա։ Խեղճ գնանք։ Դու ես ինքդ քեզ վստահում, քեզ ոչ մեկ չի վստահել։ Հետո էլ ասում է, ես կռվարար չեմ։ Թող ես տղամարդու վրա։ Կարևոր իսկական կին, ոչ թե ստիս կին։ Ստիս կինը ո՞րն է։ Շնորհակալություն կոմպլիմենտի համար, չգիտեմ, ասեցիր իսկական Հա։ կին։ Ես դաժե կռվի ժամանակ եմ կոմպլիմենտ անում։ Տեսնում ես։ Տուր դանակը։ Վերցու դանակ, ինչ ես անել դանակով, բարձրի Դանակով բռնեք գցեմ այնտեղ։ Հարում ենք բարձր արագության վրա։ Երբ եմ գցում դանակը։ Երբ ուզում ես։ Հիմա էլ կարամ գցեմ։ Հիմա որ գցես, հետո ասելու եմ Բոնին ա թխել, տես։ Լավ, սպաս։ Հա։ Թող մի քիչ հարվի։ Թող մի քիչ հարվի։ Անպայման մառանիկի կաթ։ Կակաո։ Մառանիկի կակաո, մառանիկ ալուր, որպեսզի խմորը էլ ավելի փխրուն լինի։ Եվ ասեցի փխրուն, հիշեցի, որ նաև այստեղ պետք է ավելացնել փխրեցուցիչ։ Փխրեցուցիչ։ Մեկ թեյի գտալ, երկու թեյի գտալ։ Իսկ դու Ինչ ես։ Վանիլի հոտը սիրում ես, օրինակ։ Հա, ես առանց վանիլ կյանք չունեմ։ Ես նույնիսկ երազում եմ վանիլի դուխի ունենամ։ Լուրջ։ Հա, բայց հենց այս վանիլի հոտից որ գա։ Մառանիկի։ Հա, մառանիկի վանիլի դուխի։ Խնդրում եմ, մառանիկի Ամանդային։ Արի ամանդայի միջոցով, հա, հաղորդենք, որ մենք ուզում ենք վանիլի դուխի ունենալ։ Ողջույն, Ամանդա, ինչպե՞ս եք։ Բարև իմ շատ սիրելի Լիկա և Բոնի ջան։ Ամանդա տատին ինչ իմանա, վանիլի դուխին որն ա։ Մեր ժամանակներում վարդի յուղն էր, մեկ էլ Կռասնայա Մոսկվան։ Մեկ էլ ինչ-որ պիպի էր, պուպու էր, ինչ էր, չէ, սխալ ասեցի, ոնց որ պուպա էր։ Հա, հա, պուպա, ճիշտ է։ Լավ, էդ հեչ, դուք ասեք, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք։ Լավ ենք, միշտ, մենք միշտ ենք լավ։ Հա, լավ ենք։ Ապրեք դուք, մառանիկի վանիլին եք բացել, հիմա տաղավարը հաստատ լցվել է անուշ բույրով։ Պատկերացրեք, որ վանիլի դուխի եք ցանել, իսկ ես պատմեմ համեմունքների տիրուհու մասին։ Մառանիկն առաջարկում է ձագարեղենի և համեմունքների հարուստ տեսականի, ավանդական և հազվագյուտ տեսակներով, այդ թվում մեր բոլորի շատ սիրելի Զիփ հավաքածուն։ Զիփ փականի շնորհիվ համեմունքները երբեք չեն խոնավանում, իսկ օգտագործելը շատ հարմար է։ Մառանիկն ունի համեմունքներ նաև ապակյա հարմարավետ տարաների մեջ։ Դե բոլորս գիտենք, որ ապակյա տարաների մեջ համեմունքները պահպանում են իրենց համն ու որակը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Շնորհակալություն։ Էս արա այդ ընթացքում Ինձ թվում է կարելի է կարագը լցնել։ Չէ, մի քիչ ավելի Հա։ սենց, պիտի փրփրի, Փրփրի, փրփրի։ Փշփրի, Ո՞րն է ճիշտ, փրփրել, թե փրփրել։ Փրփրել, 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 իսկ չիներեն։ Փրփրել, կակաո, շուշը, ինչ է, կոկոշի, կոկոշի փոշի, Քերուկ, կոկոշի քերուկ։ Իսկ այն ժամանակ որ չի եղել հարիչ, ձեռքով են հարել։ այդքան երկար։ Հետո գիտես մեր տանը կա իմ տատիկի տատիկի հարիչն է։ Ձեռքով։ Հա։ Լուրջ։ Հա։ Տես բան կա։ Սենց բան է։ Էտե ես գիտես ինչ եմ հիշում, փոքր ժամանակ բան կար, քամիչ տենց կար, որ շորերը քամելու համար սենց շորը գցում էի, սենց ինանում, սենց ինքը քամվում Ճիշտ է։ Մեծ սենց լվացքի մեքենա էր, բաց Հա, հա։ կափարիչը, մեջը պտտվում էր Հետո հա, լվացքը։ հետո սենց կողքը իրա բան կար։ Հանում էին երկու Հա։ վալիկը ոնց Ոնց է որ հայերեն։ գրտնակի պես։ Երկու գրտնակի մեջտեղով այսպես քամում էին։ Հա։ Հա։ Չէ, բայց նա ինչ էին անում, այդ լվացքը հանում էին, լցնում էին մի հատ մեծ թասի մեջ օղողում էին Հա, որ փրփուր Հա։ չլիներ։ Հետո նոր օճառից։ Ահա։ Ու հիմա, Ու հիմա միացնում ես, ու գնում ես բայց գործի։ ես չեմ կարող։ Ես որ մենակ էի ապրում, մամային զանգում էի, ասում էի ոնց միացնում լվացքի փոշ, Գրի կողքը բաներին, դիր։ լվացքի մեքենան։ Մի անգամ մի հատ շոր այնքան էի գցել, սենց ես ինչ էի միացրել, լոճվե դառել էր այսինքն Այս սկիզբի մոտ հակառակն էր եղել։ Փոքրան Այնպես չի, որ ես էլ եմ լավ լվացք անում։ Նա ինչ լավ եղավ։ Ապրես, դե կամաց-կամաց ավելացրու, ինձ մոտ այսքանը դարձավ այսքան։ Հետո ուճուր ժամանակ երեխաս էր հագնում։ Հա։ Հա, այդքան փոքրացել էր։ Ես ուզում եմ քեզ ընդունեմ աշխատանքի ինձ մոտ, ինչ կասես։ Ինչքան կտաս։ Իմ ամբողջ աշխատավարձը կտամ քեզ։ Պատրաստ եմ։ Իսկ քո ամբողջ աշխատավարձը բարձր է։ Նայած որ կողմից նայես։ Աջ կողմից։ Աջ կողմից, հա, Հա, ուրեմն համաձայն եմ։ համաձայն ես։ Թողեմ ամբողջ իմ դերասանական եւ Ամեն ինչ պիտի հումորի թողնես։ կարիերան եւ գար Ահա, միանշանակ, եւ քո հումորը պիտի հաղորդես տորթերին։ Հա։ Որ բոլորը ուտեն ու հումոր դառնան հումորով։ Այդպես տորթեր պիտի թխես։ Պայմանը դա է։ Բայց ըստ քեզ ես կարամ բացեմ խմորեղենի արտադրավանք։ Դու Հա։ չես կարող։ Ինչի՞։ Իմաստ չունի։ Ոնց ինչի՞։ Տակ կտաս, Ոնց թե տակ կտաս, ինչի՞։ որտեվ գելերը քեզ կուտեն։ Ո՞վ է գելերը սրա մեջ։ Դու գել չես, դու ճագարիկ ես։ Տիպա նուրբ, էլի։ Հորոսկոպով, հա, Հա, հորոսկոպով։ հա, բայց կյանքում գել եմ։ Տարով ճագար ես, նա Հա, պաստակ ես։ Հա։ Իսկ սա նայ կարագ արդեն ահագին գնաց։ Ապրես։ Շարունակում ենք։ Ալյուր եւ կակաո բո Կակաո արդեն անցյալ հաղորդումից հետո արդեն փոխվեց։ Վերջը հասկացար, որ իրականում կակաո է, ոչ թե կակաո։ Հասկացա, հա, ես խալ էի։ Ես ամբողջ իմ կյանքում գիտեի, որ կակաոն դա կակավոն է։ Բայց լուրջ չընդունեք, իրականում Հա, իրականում մենք հիմար չենք։ չէ։ Իհարկե։ Բայց լիքը մարդ կա, որ կակաոն կակավո է ասում։ Հա։ Անձեռնոցիկ։ Անձեռնոցիկ։ Գիտես ինչ եմ մի օր ուզում թխենք, սարքենք։ Ասա։ Պոնչիկ Հա, շոկոլադով։ հա։ Հա? Եթե Հա։ ուզում եք, ժողովուրդ, Գրեք։ պոնչիկ գրեք։ Եթե չգրեցիք, եթե 10 մեկնաբանություն չեղավ պոնչիկ, Այո։ այս հաղորդման տակ չենք թխի։ Եթե 10 մեկնաբանություն լինի պոնչիկ, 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 կթխենք։ Պոնչիկ։ Այո։ Ինչ այո։ Ինչ Պոնչիկ։ այո։ Դու ես մեղավոր, մխտռիր։ Ես չեմ արել, դու ես Դու արել։ կակաոն բերիր լցրիր։ Նայ, երբ որ ալուրը եւ Ես կակաոն ալուրը փոշին, երբ որ լցնում են ինչ ամանի մեջ, հարամանի մեջ, մի հատ խառնում են, հետո Չես նոր են ասել դու ինձ այդպես բան։ Միշտ եմ ասել, բոլորը գիտեն։ Հա, վայ, վայ, մի րոպե, այդ Զանգ ընթացքում եկավ։ ստեղ չէ, ինչ զանգ։ Հա ինչ։ Առայժմ զանգ չի եկել։ Հիմա այստեղ բանը միջուկը պիտի սարքենք։ Միջուկը դու սարքի։ Միջուկը ես սարքեմ։ Իսկ ես ինչքան պիտի պտտվի, մինչև պտտվի, պտտվի։ Էլի մաս չունի պտտելու, պտտված է։ Հա։ Այո։ Ահա, խմոր ունես, ինչ պիտի անես։ Խմորը ունեմ։ Կլոր ենք Պիտի թխելու։ ծախեմ։ Վաճառվում է խմոր։ Վաճառում են խմոր։ Լիստեյ եմ Բոնի ով։ սարքած։ Գցի լիստեյ եմ։ Ես տենց էլ գիտեմ։ Ընկավ այնտեղ, դու ես մեղավոր, այտենց այնքան նայեցիր, տենց եղավ։ Հա, նավսեցի, ես նավսեմ։ Թռա վրես։ Գոհ ես։ Հա, ես էի մեղավոր։ Սաղ դու ես մեղավոր, ինչ լինում ասում։ Վերջացավ։ Ինչ ենք անում, Բոնի։ Էս ուր ենք դնում, էսի դնում ենք լվացարան։ Տեսնեմ կկարողանա անի։ Ինչը։ Հեչ, շարունակությունը։ Պետք է ասես ինչ անեմ, որ անեմ։ Էն խմորեղենի գործարան, արտադրամաս ես ուզում բացես, ուզում ես ինձ մրցակից լինես, դե։ Ես քեզ կկանչեմ, կօգնես ինձ։ Հա, հա, բանուկոր չունեմ անելու, ես հազիվ ինձ եմ օգնում, վազեմ հիմա էլ քեզ օգնեմ։ Ես քեզ այսքան օգնում եմ, ես արդեն 68000 հաղորդում է։ Ինչ ես ուզում գաս իմ արտադրամասը օգնես։ Հա, ես կգամ կօգնեմ քո արտադրամասը։ Հենց լավ հավեսով ճանջոտ բիսկուիտներ կթխենք։ Հա, որ տակ տամ քոն աշխատի։ Հա, բա ոնց։ Չար մարդ։ Շողոտ չոր։ Իսկ ես ինչ անենք, ես որ սենց կակաշկա եղել էստեղ։ Ինչ են անում, որ տենց ա լինում։ Գցում են այս ապրանքը։ Մի տես, իբր թե չես տեսել։ Չենք տեսել։ Ահա, ուրեմն կաթ, կաթի մեջ ավելացնում ենք շաքարավազ եւ ավելացնում ենք կոկոսի քերուկը։ Ահա, մեզ միանում է Պամելան։ Ողջույն, իմ շատ սիրելի Բոնի եւ Լիկա։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Գերազանց տրամադրություն ունեմ։ Անհամբեր սպասում էի, թե երբ եք բացելու Միլկինի կաթը, որ միանամ ձեզ։ Նախ ուզում եմ ասել, Բոնի ջան, շատ ուրախ եմ, որ վերադարձել է Women's Club-ը նոր հումորով եւ նոր կերպարներով։ Ասում է Women's Club-ը, որ վերադարձել է, շատ ուրախացա։ Հա, մերսի։ Սիրում եմ քո տարբերվող հումորը, Բոնի ջան, սպասում եմ քո թույն ստենդափներին, ինչքան շատ, այնքան լավ։ Որ ստենդափը շատ անես։ Հա, կանեմ։ Շնորհակալ եմ, այսօր ժամը 9-ին անպայման կդիտեմ Women's Club-ը եւ իհարկե քեզ Խաչոյի դերում։ Դե, դուք պատրաստ եք, իսկ ես խոսեմ Միլկինի մասին։ Կարևորելով ձեր առողջությունը, Միլկինն արտադրում է բացառապես անարատ եւ թարմ կաթնամթերք։ Հայկական արտադրանք առանց կոնսերվանտների, ապահովում է ձեր օրգանիզմի եւ հատկապես աղիների առողջ գործունեությունը։ Ես սիրում եմ Միլկինը, հատկապես յոգուրտների հատապտղային միքսերը։ Տարբեր համեր, տարբեր էմոցիաներ, վաճառվում է ամենուր։ Միլկին, առողջ ընտրություն ողջ օրվա համար։ Շնորհակալություն։ Քեզ բոլորը սիրում են։ Բոլորին սիրում եմ, միայն դու չես սիրում։ Ինչու՞ չեմ սիրում։ Ես ուրախանում եմ, որ բոլորը քեզ են սիրում։ Մեզ պետք է բան, ստվարաթուղթ, ֆոլգա։ Ֆոլգան հայերենը չէ, փայլաթիթեղ։ Վայ, ապրես, ապրես։ Ես ինձանից ինչեր ես սովորում։ Ես քեզ ինձ տա չեմ սովորում։ Ինձանից ես սովորել։ Ստում ես։ Ես այստեղ վանիլ եմ ինձնից դուրս ավելացնում։ Սենց էր էս ելնում։ Հա? Հա, բանա, բարդ մաթեմատիկա է։ Այդ յուղաթուղթն են տենց անում, հա։ Լավ։ Մի րոպե մի հատ բան ասեմ։ Կարևոր բան եմ ասում։ Փայլող հատվածը տեսնում ես։ Պիտի հակառակը լինի։ Ապրես։ Ինչի բայց։ Որ շատ չբառի։ Օ։ Հասկացա՞ր։ Տեսակ չգիտեի ես։ Լավ, դու հիմա որ փաթաթում ես այդ փայլաթիթեղով։ Հա։ Իսկ յուղաթուղթը ո՞նց ես անելու։ Ինչ յուղաթուղթ։ Բա յուղաթուղթ էլ պիտի լինի։ Հա, յուղաթուղթը կլոր կտրելով դնեմ ստեղ։ Հա։ Ուզում ես առանց յուղաթուղթ փորձենք։ Լավ կլինի։ Կլինի։ Դե դու պիտի ասես։ Եթե չստացվեց, այս կադրը կդնեն սև ու սպիտակ։ Արի առանց յուղաթուղթ անենք։ Տես դու ես ասել։ Ես եմ ասել։ Բայց գիտես ինչ։ Սրա մեջ կարագ կա բավական է, որ յուղը որ չկպնի։ Ես գնամ, ամեն ինչ գիտես։ Ես ասում եմ, ես հաղորդում կարամ մենակ վարեմ, չեք հավատում։ Ինչ ա նշանակում սևը տալ։ Սևը տալ, իբր սև օրերը բերել գլխին, երևի, չգիտեմ, ես իրականում փորձում եմ գուշակեմ։ Հա։ Եկեք ոչ մեկս ոչ մեկի սևը չտանք։ Բա տենց լիքը բաներ կա, Իսկ ինչ չունենք։ Անեծք հողերս գլխիդ, ինչ ա հողերը, ինչ։ Հա, չէ։ Մանավանդ այս 26 թվին հողը գիտեք ինչ թանկ ա։ Քառակուսին մի 300 դոլար ասենք։ Տատիկին որտեղ այդ հողեր, հողերս գլխիդ ասում։ Դե նայած ինչ հողի մասին ա, չես հասկանում, այստեղ մի քիչ հողեր օրինակ, լավ։ Այդ հողերի մասին, չէ, ուրիշ հողերի մասին ա։ Բա ինչ հող։ Է մարդաբոյ հողերի մասին ա։ Այսինքն որ 3 մետր փորում են։ Հա, գերեզմանի հողը։ Հա, ինձ թվում է այդ դրա մասին ա։ Բայց դրա անեծքը կա, որ ասում են բան, դագաղը դնեմ քեզ։ Օй, դու որտեղից գիտես դու տենց բաներ։ Բա ոչ չիմանամ։ Ժամանակակից անեծքներ ա պետք։ Այո, սպիտակը տամ։ Wi-Fi-ը կդրվի։ Ոյ, շատ վատ, այս ամենավատն էր։ Էջը ջնջվի, տենց տենց բան։ Կոմպիտ ուղեղը վառվի։ Լայքերդ կորի, տենց այ Շատ վատն էր։ Իսկ չի լինի առանց անեծք ապրել։ Ես շատ հեշտ կապրեմ։ Դա տատիկներին հարց։ Բոլորը շատ երջանիկ եւ հեշտ կապրեն։ Ես հիմա լցնեմ ստեղ, թե դեռ շուտ է։ Լցրու։ Էս քիչ է։ Դե մեկի մեջ լցրու։ Թե էսի պիտի սենց ինքը ուռի հելնի կարող է բոլորը։ Չէ, ինքը ծանր, բավական ինքը ծանր խմոր է։ Չէ, ես քո տեղը լինեի երկու մասի կբաժանեի, որովհետև ծանր խմոր է ու լավ չի թխվի, եթե չբաժանես երկու մասի։ Հա։ Այ տենց բարակ, բայց պատերին մի արի խաղ։ Այ դու արա, հա, ես ներվայնանում եմ արդեն։ Ներվայն ջան։ Բարդ գործերը միշտ ինձ է տալի։ Մի հատ հետո բողոքում է։ Ես չեմ բողոքում։ Լավ։ Չկա ճաշի գդալ։ Կանենք թեյի գդալով։ Իսկ այն ինչի համար է, այն խտացած կաթը եւ վրեն վերջում ենք լցնելու Դա վրա։ գլազուրն է։ Գլազուր ի՞նչ է։ Գլազուր ջնարակ է, Այ բան չասեց ինձ։ որ վրան են լցնում։ Հա, այդ է, ես ամենասկզբից ասեցի, վրան են լցնում, ասում գլազուր է։ Ասում գլազուր ի՞նչ է, ջնարակ, ասում եմ, ինչ ասում վրան են լցնում։ Տեսաք։ Ասում եմ, ի՞նչ է։ Վրան ենք լցնելու, սենց ամ, սա գլազուր է։ Ասում գլազուր ի՞նչ է, ասում է ջնարակ։ Ասում բա ինչ ենք անելու, ասում լցնելու ենք վրան։ Ներվերի դեղ։ Չեմ ուզում։ Չեմ ուզում։ Ուզես չուզես։ Բողոքեց։ Ահա։ Ինչ ահա։ Ես քո գործը արեցի, դու էլ ասում ես ըհ։ Իմ գործը արեցի, ասեմ նույն ձև արեցի։ Դու սենց կանեիր։ Աչքից էս գործը բարդ էր, տվեց ինձ վերջը։ Ամենաբարդ բաները ես եմ անում։ Չկա տենց բան։ Կա տենց բան։ Ժողովուրդը կփաստի, կոմենտներում ասեք ով ամենաբարդ բաները անում։ Էս դու էիր անում։ Հա։ Ինչը հա։ Ոնց ինչը հա, ես եմ միացրել ֆռացել։ Ուրեմն դու ես հարել։ Հա, բա տենց չի, կանայք ասում են սաղ շորերը լվացի տան, բայց լվացքի մեքենան է լվացել։ Հա, բայց Տենց իրանք չի։ կախել են, չէ, հետո։ Այս հիմա կախելու Կախել են։ պահն է։ Հիմա հարթեցումը ես եմ անում, Կամ եմ որ կամ եմ որ բանը, ամուսնուն ասում է դել վարագույրը փոխի, լվում է վարագույրը, գցում է լվացքի մեքենան վարագույրը, լվացքի մեքենան լվում է, Ահա։ հետո տալիս ամուսինը կախում, ասում է, ընկերուն ասում է, բանը, վարագույրները լվացի, փռեցի Հա։ նորից, Հա։ կախեցի։ Հա։ Բայց էնի մարդն է արել, էնի Մի րոպե, լվացքի մեքենան է մարդ արել։ Եվ կին մի մարմին։ Բա լվացքի մեքենան Երկուսը ինչ մեկն են, մարմին։ Բա ամուսինն լվացքի էլ մեքենան ինչ մարմին։ Պլաստմաս է, չէ, մետաղ է Ահա։ մարմին։ Այսինքն, եթե ամուսինը մի բան անում է, իրանք Յա։ միասին են արել։ Յա, բա որ, այսինքն հիմա որ ամուսինը դավաճանեց, եղավ երկուսով դավաճանի։ Հա, այդ շատ վատ բան է։ Ավելի լավ է տենց։ Ասեն երկուսով դավաճանի։ Հա։ Ասեն ինչի բաժանենք, ասեն Վերջացավ։ դավաճանեցինք։ Այո, վերջացավ։ Ամեն ինչ։ Այո։ Էլ կապ չունի ով ինչ արեց։ Դե Մեկը դավաճանությունը վատ սկզբ բան ներելի արեց, բան է։ Հա? Ներելի բան է դավաճանությունը։ Ոչ, ոնց կարող դա Երբեք։ ներելի լինի։ Երբեք չի կարելի ներել։ Երբեք։ Տղամարդուն էլ նույնիսկ չի կարելի ներել։ Հա, դա նույնիսկ Աստված չի ներում։ Այո։ Հիմա լիքը մարդ անջատեց հեռուստացույցը, Չէ, անջատեք, ինձ թվում է անջատեք։ հիմա առողջ հարաբերությունների մեջի մարդիկ Հա։ գիտեն, որ դավաճանությունը շատ վատ բան է։ Բայց կան տենց մարդիկ քիչ են։ Իհարկե կան։ Հա, կան, իհարկե, բայց օրինակ ինչքան ես են։ Կյանքում Ապրես, որովհետև դու կույս ես։ Կույսեսը հորս կույսերը չեն դավաճանում։ Ոչ։ Լուրջ տենց մարդ, ես դա չգիտեի։ Նվիրված են։ Հա, ես օրինակ տենց եմ, եթե Չէ, իմ կողքը կա բոլորը մարդ, չէ, կան այնտեղ մեջները։ հա, եթե իմ կողքը կա մարդ, երբեք ես չեմ դավաճանում։ Ապրես։ Բայց մարդիկը շատ օքեյ են այն դավաճանությանը։ Դե դավաճանը Այդ դա մարդիկ կարող է չեն։ ես չիմանամ։ Մարդիկ չեն, կենդանի են։ Ես չիմանամ, Դա եթե չէ։ կենդանի է, մարդ չի ասացի։ Անկեղծ, եթե ես դավաճան եմ, ու իմ կինը ասի օքեյ եմ, Ահա։ նորմալ է, որ դու ինձ վատ կզգամ, կասեմ, ես ոնց թե նորմալ ես նայում Բայց դրան։ ինչի պիտի կինը տասի օքեյ։ Չէ, դե ասի լավ դե։ Ուրեմն ինքն էլ նորմալ չի, հասկանում ես։ Մի բան է ինչի։ Ուրեմն այնտեղ երկուսն էլ տարօրինակ մարդիկ Մի են։ խոսքով, ոչ ժողովուրդ ջան, դավաճանությունը դա շատ վատ բան է, թե տղամարդը եթե արի, թե կինը, կապ չունի։ Այո։ Չէ՞։ Միանշանակ։ Լավ եմ խոսում։ Ֆեմինիստների անունից եմ Շատ, խոսում։ շատ։ Ֆեմինիստների կողմից։ Հա։ Բայց իրոք տենց է, էլի։ Հերիք չի, Նայեմ, ասում եմ, արդեն նայեմ, լավն է նայեմ։ միջուկը։ Լավ, դու խառնի։ Հա։ Չէ, լավ է։ Լավ է, Լավ է, անջատենք։ որ սառի արդեն պինդ զանգված կլինի, իսկ ես քեզ այդ ընթացքում քո բարի գործի համար կարևացնեմ։ Օ, ինձ Խմում ենք Art Food-ի մոշի կոմպոտ։ Շնորհակալություն։ Ողջույն, Լիկա եւ Բոնի։ Բոնի ջան, էդ ի՞նչ ես խառնում։ Միմին քո հետ է։ քեզ ա կանչում։ Բայց ով խառնի։ Ողջույն։ Դու խոսա, ես կխառնեմ։ Լիկա ջան, շատ ճիշտ ժամանակին ես հյուրասիրում Artfood-ի մոշի կոմպոտը։ Շատ համեղ է և օգտակար, համ էլ թարմություն և էներգիա կհաղորդի ձեզ։ Աչքիս Բոնին շատ հոգնած է այսօր, երևի գիշերը չի քնել, կամ ֆիլմ է դիտել, կամ նոր ստենդափի սցենար է գրել։ Ով իմանա։ Ես զբաղված եմ ուղղակի, Միմի ջան, կներեք։ Խնդիր չկա, Բոնի ջան, դու շատ կարևոր գործ ես անում այս պահին, դե ուրեմն ձեզ չխանգարեմ։ Ես եկել եմ, որպեսզի իմ սիրելի հեռուստադիտողին պատմեմ Artfood-ի մասին։ Artfood-ը միշտ կանգնած է հայ գյուղացու կողքին, մթերելով նրա ստեղծած ամենաթանկ բարիքը։ Այս նվիրումից ու համատեղ աշխատանքից են ծնվում բնության կատարյալ համերն ու այն որակը, որին տասնամյակներ շարունակ վստահում է հայ ընտանիքը։ Շենացնենք մեր երկիրը՝ սատարելով հողի մշակին և հայ արտադրողին։ Artfood, քո հողից, քո ձեռքերով, քո տուն։ Շնորհակալություն։ Ես սա անջատում Այդ եմ, անջատի, հա, անջատի։ Տուր բացեմ, տուր Վայ, բացեմ, մերսի, տուր բացեմ։ մերսի։ Ինքն է ինձ հյուրասիրում, բայց ես եմ բացում։ Ահա թե որտեղ է պետք տղամարդ։ Հետո ասում են, ինչ կարող է անել տղամարդ, որ կինը չի Այո, կարող է կափարիչ բացել։ Այո, քիչ բան է, քիչ բան է։ Այ որ դուք բոլորդ միշտ կափարիչներ բացեք։ Բայց կափարիչը ով է գնել, օրինակ, այդ խմիչքը, որ պիտի կափարիչն բացվի, տղամարդը։ Ով ասեց, կինը չի գնում, խանութից գնում։ Լինում է լավ։ Հա, անկապ, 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 անկապ։ Խնդրեմ, Էս լավ ա, հյուրասիրվի։ հələ Վայ, էլի տես ինչ համով ա։ Շատ լավ ա, շնորհավոր։ Մարտի 8։ Շատ ճիշտ ճաշակով քաղցրը։ Շատ համով ա։ Հա։ Հա, հիմա մի հատ բացատրեմ ինչ ենք արել, հա։ Ինչ ենք Մենք արել։ ջեռոցի մեջ, տեսեք ինչ ենք արել։ Ուրեմն ձուն, Ինչ ենք արել, ինչ եմ շաքարավազը, արել ես։ Ինչ ես արել, ասա, ձուն շաքարավազը, Ձուն, լավ ձուն հարել ես։ շաքարավազը հարել եմ, հետո Ավելացրել ես։ ավելացրել եմ ալյուր և Չէ, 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 կակաո։ չէ, չէ։ Կարագը, Կարագը, ճիշտ է, կարագը մոռացել էի, կարագ, հետո ալյուր, կակաո, ահա, խառնել ենք, խրեցուցիչ, խրեցուցիչ, վանիլ աղ, վանիլ աղ, ապրես, խառնվել են, դառել են այսպես խմոր, սպա փայլաթիթեղով փակել ենք այս կլորակները։ Եթե ձեր առանց Հա, տակ դիր ունեք, եթե ունի, դուք հա, սես, հա։ ուրեմն կարող եք Ու լցնում ենք, դնում ենք ջեռոցը, որպեսզի դառնա խմոր։ Ահա, որպեսզի դառնա թխված խմոր։ Հիմա նայեք, ես ինչպես եմ, էս էլ մի հատ պուճուր գաղտնիք ասեմ, երբ որ սենց պինդ խմորներ են լինում, սովորաբար էս մեջտեղի հատվածը լավ բարձրանում է, չէ՞, սենց սարի պես է թխվում։ Դրա համար երբ որ պինդ խմոր ա լինում, մենք աշխատում ենք հա այս մեջտեղի Կողքերը ավելի շատ հա, լինի, մեջտեղը փոս։ հա, ես գնացի։ Որ թխվելուց լինի հավասարաչափ։ Այդքան էլ չէ, բայց կլինի։ Մոտավոր հավասարաչափ։ Եվ սովորաբար ամեն ինչը թխում եմ 170-ից 175 աստիճան, իսկ ձեր ջեռոցը գուցե ավելի թույլ է կամ ավելի հզոր է, այդ դեպքում դուք արդեն ճանաչեք ձեր ջեռոցին եւ ոնց որ Շփվեք նրա հետ։ Ոնց որ դասատու լինի։ Այո։ Խնդրում տարեք սա ջեռոցը։ Իմ օգնական Լիկան։ Խեցի։ Իսկ մենք սրանով պատրաստելու ենք, ինչը, անունը մոռացել եմ։ Ջրա, ես իմ ինչ։ Ջնարակ։ Ջնարակ։ Ջնարակ, որը լցնելու ենք խմորեղենի վրա։ Տորթի վրա։ Խմորեղենի վրա։ Դա վերջում կանենք։ Դա վերջում Երբ որ կանենք։ արդեն պատրաստ կլինի, կհավաքենք։ Այո։ Ջնարակը Ջնարակը տեղում։ պատրաստ։ Ջնարակ ոնց որ գյուղի անուն չլինի։ Ջնարակ։ Ախպեր որ դե Հա։ ջնարակից եմ։ Տենց անունն է։ Ջնարակ, ջնարակցի Գուգոյին գիտես։ Չէ, Ջնարակցի Գուգոյին։ Գուգոյին չգիտեմ, բայց դուք կարող եք այս բաղադրատոմսը տեսնել ձեր էկրանների վրա։ Այո։ Այո, եւ Օշարակն էլ է, բայց գյուղի անուն։ Օշարակն էլ է, հա։ Ախպեր, մորական կամոս Օշարակից է։ Օշարակցի Սուրեն գիտես։ Չէ, Օշարակցի Սուրո, ջնարակցի Ջնարակցի Աշոտ։ Հա։ Ինչ ես տես նայում։ Հիանում եմ։ Սպասում եմ։ Ասես։ Ինչ ասեմ։ Ասես, որ- Սպասեք մեր խմորը հեսա կթխվի։ Ահա։ Դուք սպասեք, որ մեր Այո։ Խմորը, մենք սպասենք խմորը կթխվի, մենք վերադառնանք ձեր մոտ, դուք այդ ընթացքում կարող եք նայել բաղադրատոմսը։ Նաև կարող եք YouTube-յան ալիքով հետևել մեզ, գրել գրել ինչքան լավ համահունչ զույգ են Բոնին եւ Լիկան, մինչեւ մենք կվերադառնանք։ Ինձ թվաց կասես մինչեւ մենք։ Մինչեւ մենք ամուսնանանք։ Կերազես։ Երբեք։ Լավ է, բայց բան, ինձ գոնե առաջ տանող ես։ Միշտ։ Չես կոտրվում։ Երբեք։ Երբեք։ Եվ կարող եք YouTube-յան ալիքով գրել, թե ինչ բաղադրատոմս կցանկանաք, որպեսզի մենք պատրաստենք։ Իմիջիայլոց գրել էին մակարոնի։ Օ, ֆրանսիական։ Մյուս, այո, ես համաձայն եմ։ Մյուս չէ։ Ամառվա կողմ։ Համաձայն եմ։ Դե սպասեք։ Սպասեք, նստեք, սպասեք։ Սպասեք, գալիս ենք։ Սպասեք, մինչև մենք Մի րոպեից գալիս ենք։ Մեր բոնձին արդեն պատրաստ է։ Բոնձին։ Բոնձին։ Բոնձյան։ Բոնձյան։ Մի մասը արդեն պատրաստ է, գնամ ջեռոցից բերեմ, դու չգիտեմ այդտեղ ինչ ես անում։ Հա, ես արդեն ջնարակն եմ եփում։ Ուրեմն կակաոն, կաթը, խտացրած կաթը եփում ենք։ Լավ է ստացվել։ Ինձ թվում է, հա, հələ նայ։ Շատ։ Գեղեցիկ է։ Դե բա իհարկե պիտի գեղեցիկ լինի, բա իհարկե։ Այս ձեռնոցները մեզ պետք է լինելու։ Հա։ Հիմա ինչ պիտի անես։ Չգիտեմ։ Իսկ ինչ ես։ Հանենք մեջից, չէ՞։ Բա ոնց հանենք, դանակով երևի։ Տենում ես, ես արդեն մասնագիտացել եմ։ Շատ։ Մի րոպե, տենց չեն հանում։ Բա։ Արի խառնի, ժամանակ չկորցնենք։ Սկզբից հանում են փայլաթուղթը։ Ահա։ Անպայման։ Սա ինչ լավ էր։ Հետո հանում են օղակ։ Այ, օղակը։ Վառեցիր։ Վերջ։ Ասում յուղաթուղթ կարելի էր չանել։ Հա, դու ճիշտ էիր ասում։ Դե, շրջեցինք։ Ահա։ Ընտիր։ Փափուկ լավ խմոր։ Հիմա, Բոնի, էս մեկը մի քիչ թեքված է։ Արի ուղենք, որ տորտը հավասար ուղիղ լինի։ Նայ, տես, տապակը օգնում է, որ ես ճիշտ հավասար ուղիղ։ Հա։ Հասկացար։ Դե, խելացի է, խելացի է։ Դա ինչ լավ եմ խառնել։ Շատ։ Հիմա նայ ինչ ես անում։ Էդ տուր ինձ։ Ահա։ Ես ուզում եմ, որ դու կամաց-կամաց սովորես։ Վերցնում ես Միլկինի կաթը, կաթը պիտի համով լինի, շատ համով կաթ պիտի լինի։ Ինչ ենք անում։ Թրջում ենք։ Իսկ խմորը։ Հա։ Նստում ենք վրան, ասենց որ։ Շատ քիչ։ Քիչ թե դանդաղ։ Ուշ։ Ուզում ես ես քեզ ցույց տամ։ Կարող եմ ցույց չտալ, հա, ապրես։ Լավ ասենց։ Շատ։ Իսկ ես ջնարակը կեփեմ, կավելացնեմ կարագը, կլցնենք վրան։ Հետո շատ հերիք է։ Մեջտեղն էլ, մեջտեղն էլ, մի քիչ եզրերն էլ։ Ապրես։ Հիմա օգնության համար, որպեսզի կոկոսի քերուկը սա հավասար։ Ասում ենք ստեղ։ Հա, դրա համար օգնության համար սա դրեցի, որ կարողանաս։ Իսկ ինչով լցնեմ, գթալ։ Չգիտեիր։ Հա։ Չգիտեիր։ Որ գթալ ա պետք։ Հա։ Չգիտեի։ Դու տես բարձրաձայնում ես, որ բասեմ քեզ բերեմ։ Ես ստուգում եմ, ասում եմ, չէ, ասում եմ, տենամ, եթե համաձայն եղար, ուրեմն ճիշտ եմ անում։ Դու ամեն ինչը ճիշտ ես անում։ Շնորհակալություն։ Ուրեմն հասցնում ենք ջնարակը եռման աստիճանի, անպայման պիտի կակաոն գնդիկներ չլինեն, բացվեն։ Եռալուց հետո հանում ենք, ավելացնում ենք կարագը, սպասում ենք, խառնում ենք մինչև հալվի։ Իսկ այստեղ շերտը կոկոսի հարթեցնում ենք, դնում ենք մյուս շերտը, թրջում ենք։ Սիրուն ես անում։ Ինձ թվում է, հա, կգաս կգնահատես։ Լավ։ Իսկ այսքան հատված ինչի չէիր ուզում։ Ով ասում չէ ուզում, անելով գալիս եմ։ Հա։ Ինչ ես ինձ վռազեցնում։ Վռազեցնում։ Շտապեցնում։ Դե ես տենց շտապող մարդ եմ, միշտ շտապում եմ։ Անհամբեր ես դու։ Ես հա։ Հա, հետո ասում են անհամբեր շտապողները տղա չեն ունենում։ Հա, բայց ունեցել ես։ Հա, սուտ է ուրեմն։ Ոնց է։ Չէ։ Ինչը չէ։ Սիրուն չի։ Սիրունն է կարևոր, թե բանը։ Սիրունը, սիրունը ու համովը պիտի համադրվեն։ Մարդ պիտի նայի ու ուզենա ուտի։ Սրանից ավելի ինչ սիրուն պիտի անեի։ Լստեղ ինչ իդեալական է։ Թե ուղիղ պիտի լիներ։ Ուղիղ։ Ուղիղ է։ Հա։ Բացվում է տես տեղերը։ Ոչինչ։ Ես վերջում կուղեմ։ Չանհանգստանաս։ Էս էլ սենց։ Անպայման խառնեք, որ հանկարծ չվառվի։ Այստեղ։ Տես, էդը պիտի լցնենք ստեղ։ Չէ։ Էդի վերջում վրան։ Սա վերջում։ Հիմա այստեղ։ Էնի դնում եմ ստեղ։ Այո։ Բայց ես չսիրունացրեցի։ Լավ դիր։ Սենց թե թարս։ Թարս։ Սենց։ Հա, եթե ուզում ես կարանք այնտեղից մի քիչ կտրենք, որ սիրուն լինի, արի կտրենք։ Սենց վրայից։ Հա։ Բեր։ Կտրելու գործը քեզ եմ թողում։ Հա։ Նայ, նայում ես այս գծին։ Տեսնում ես։ Ու կտրում եմ։ Չէ, չես կտրում։ Մատերով քո։ Հա։ Դնում ես ճիշտ չափը։ Հիմա նայ, ես սենց դնում եմ բարձր է։ Այս մատս հանում եմ, ֆիքսում եմ։ Ահա, ու կտրում ես։ Չպիտի շարժվի։ Սկսում եմ պտտել։ Այդ ավելացած մասը ինչ ենք անելու։ Կուտենք։ Ինձ ուզում ես դե դիտած տորթը դու ուտես, հա, համով մասը դու։ Դե չէ, կարելի է փշուր սարքել, լցնել վրան։ Միշտ սենց բան։ Կարելի է առանձին ուտել։ Հա, ճիշտ է, մենք տենց արել ենք, որ փշրել ենք, դարձրել ենք Միշտ կարելի է օգտագործել։ Ձևավորման մի մաս։ Ապրես։ Ահա։ Այդքան էլ չէ։ Այդքան էլ ըհը չէ։ Այդքան էլ ըհը Ահա։ Այստեղ դանակը պիտի լավ սուր դանակ լինի, բայց ընդհանրապես բիսկվիտը կտրում են ատամիկներով դանակ։ Հա, սղոցի պես։ Այ հիմա դու նորից սա պիտի թրջես։ Նորից կաթ լցնենք։ Եվ գլազուրը։ Հա, այս բաղադրատոմսը այսպիսին էր, բայց սովորաբար գլազուրը խմորի վրա անմիջապես, որպես պրոֆեսիոնալ ասեմ, չեն լցնում։ Պարտադիր պիտի կրեմածածկ լինի, կրեմապատ լինի, որպեսզի գլազուրը գեղեցիկ լցնի։ Ընտիր։ Հիմա օղակը հանում ես։ Օղակը։ Ահա։ Ասա ինչ լավ եղավ։ Տես, եթե սիրուն անեիր, այ այս եզրերը հավասար կլիներ։ Կծածկվեր, հա։ Հա, բայց էլի վատ չի։ Վատ չի։ Հաշվի առնելով, որ ես ընդհանրապես կապ չունեմ խմորեղենի հետ։ Դու? Չէ, արդեն ունեմ։ Չես կարա ասես։ Դու ունես։ Մեծ կապ ունես խմորեղենի հետ։ Վերջ։ Ինչ ես ժամացույցին նայում։ Ուզում եի տեսնել, քանի րոպեմ թխվեց մեր խմորեղենը։ Հա։ Օ, վերջում շոկոլադապատ։ Ոնցի դարձավ։ Վայ։ Կետիկները։ Հա։ Ոչինչ։ Ինչի՞։ Մենք մարդկանց կասենք, որ մի քիչ իրանք ավելի շատ հալեցնեն, չէ՞։ Չէ։ Բա ես ինչից է։ Ես նրանց որ ես առանց ակնոց եմ աշխատել։ Ինչ ա որ ես կետիկ։ Կակաո։ Ահա, պետք է շատ խառնեին։ Մարդկանց կասենք, որ իրանք շատ խառնեն։ Չէ, մարդկանց կասենք, որ կակաոն լավ ձուլեն։ Ճզմեն։ Միքսերով պիտի անեն։ Միքսերով չէ, բլենդերով իմիջիայլոց։ Բլենդերով, հա, շատ։ Լինում է բլենդերով անել։ Բա շոկոլադը չի բան անի, կեղտոտի ամբողջ։ Չէ, առհասարակ շոկոլադը սիրում է բլենդեր։ Գանաշ, ջնարակ, ամեն ինչ ինչ որ պատրաստում են, բլենդերով է ճիշտ անել։ Հա։ Հա։ Մի քիչ ուզում եմ բերեմ, սիրուն կողքերը ուզում եմ բաց մնան։ Որ ծորա, հա, տենց։ Որ բերենք եզր, ինքը արդեն ինչքան որ պետքա կիջնի։ Իսկ ձևավորումը թողնելու եմ քեզ։ Հա։ Հա։ Իսկ ինչ կա ձևավորման համար։ Ամեն ինչ ունենք։ Այստեղ մի քիչ հաստ կտոր ենք դնում, կտոր։ հարթեցնում ենք, ինքը այստեղից կիջնի։ Այստեղից հաստ դնում ենք, ուղղում ենք, ինքը կիջնի։ Հենա, տես իջնում է։ Սար։ Եվ որտեղից որ ուզում ենք, Ինքը շատ ենք լցնում, սկսում է ծորալ։ Ապրես։ Ոնց գենք մենք։ Բա, մենք կհանդիպենք մի քանի վայրկյան հետո, երբ որ վերջնական տեսքի բերենք։ Կսառի, մի քիչ գոնե կսառի, որովհետև տակ-տակ հավաքեցինք, ինչը որ նորմալ է։ Դուք կարող եք տակ-տակ ամեն ինչ հավաքել, հետո թողնում եք սառի, կտրում եք եւ վայելում եք։ Իսկ մենք կհանդիպենք մի քանի վայրկյան հետո։ Ահա, սպասեք, գալիս ենք։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Մենք վերադարձանք, մեր բոնծին արդեն վերջնական տեսքի է եկել, մնում է կտրել եւ ուտել։ Ես ձևավորեցի։ Շատ սիրուն է։ Հա, թեթև։ Հա։ Մինիմալիստական։ Տես ինչ փափուկ է։ Այս անգամ առաջի կտորը քեզ դիր։ Լավ։ Համոզեցիր։ Ահա։ Էս ինձ։ Քեզ մեծ։ Չէ, նույն չափի։ Նույն չափի, մի քիչ մեծ։ Սա քեզ։ Եվ տեսնենք ինչ է ստացվել մեր թխածից։ Գալիս ես։ Գալիս եմ, գալիս եմ, գալիս եմ։ Սպասում եմ երկուսով փորձենք։ Գալիս եմ։ Ոնց է, պատմի։ Շատ համով է։ Ահա։ Հետո։ Կոկոսի համը։ Ահա։ Խմորը։ Այո։ Ամեն ինչ իդեալական է։ Օրագրերս բերեմ։ Այս են խմորեղեններից, որ ես տանել եմ տուն։ Լավ, բայց օրագիրս բերեմ։ Գնահատես։ Հաջողություն։ Կհանդիպենք։ Մյուս շաբաթ ես գնացի տուն։ Հաջողություն։ Գնաց։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։